հարցերից մեկն է։ Հատկապես նրա համար, որ այստեղ դպրոցի է խնդիրը վերաբերվում։ Մի անգամից ես երբ հայտարարությունը եղավ նախընտրական քարոշության շրջանում արձագանքեցի նշելով, որ խիստ մտահոգով է, որ այս պնդումները վերաբերվում են դպրոցի տնօրենների, որտեղ ինձ համար ամենաառաջնայինը ինձ ոչինչ չի տակվում, այսպես ասեմ, թե ինչ մարմինն է, ով է ներգրավվող, մեղավոր, ինձ համար կարևորը երեխաների կրթության իրավունքի ապահովումն է այս իմաստով։ Քաղաքացիական հասարակության կազմակերպության աշխատանքը կարևոր է, որովհետև նա հանրային վերահսկողությունը իրականացնում է։ Հետևաբար բոլոր պնդումները պետք է դառնան մանրամասն քննության առարկա։ Ես խիստ անդրադառնալի եմ համարում Դանիել Հովանեսյանի, այսինքն Իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ղեկավարի վերաբերյալ անձնական տվյալների հրապարակումը։ Գիտեմ, որ հարցավորության մասին հաղորդում են ներկայացրել։ Հիմա պետք է հետևական լինել, ես նույնպես այս հարցում լինել եմ հետևական, որպեսզի հասկանան, թե քրեական վարքը ինչ ընթացք է ստանում կամ ինչ գրում է։ Եվ այն էլ մտահոգով էր, հատկապես երբ այդ ինֆորմացիան բացահայտվեց կամ այդ պնդույթ հրապարակումները արվեցին, այսպես այն քաղաքացիական հասարակության կազմակերպության կողմից, եւ այն էլ նախընտրական քարոշության շրջանում, ու այն էլ երկրին վերաբերող այսքան կարևոր իրադարձության անցկացման ժամանակաշրջանում, որովհետեւ եղավ նաեւ որոշակի փորձեր, ես հանդես եմ եկել հայտարարությամբ, երեխաների կրթության իրավունքը, որոնք վտանգի տակ էին դրում երեխաների կրթության իրավունքը։ Դրա համար ես խիստ հայտարարությամբ եմ հանդես եկել, որ անհրաժեշտ է անհապաղ քննություն իրականացնել։ Ես քաղաքացիական հասարակության այս հարցում, քաղաքացիական հասարակության աշխատանքը կարևորում եմ, եւ ես դրանից հետո մենք նաեւ ուղարկել ենք գլխավոր դատախազություն դրությունը։ Հատուկ նշել եմ, որ ոչ թե կարևորում եմ կամ ողջունում եմ, այլ ի դիտություն եմ ընդունում գլխավոր դատախազության պատասխանը, որ ուսումնասիրությունը իրականացնում, որտեղ ցույց տալու որ սա բավարար չէ, եւ այդպես հիմա պետք է այդ առումով հետեւական լինի։ Ինչ վերաբերում է տնօրենների կողմից հայտ ներկայացնելուն, ես նույնպես դա իհարկե այսպես մարդու իրավունքների պաշտպանի դիրքերից մեջ որ որպես պաշտպանական կարգավիճակ ունենալով, դա եթե դիմեցին, ասենք իրենց իրավունքն է, դատական բարույթները մարդու իրավունքների պաշտպանը միջամտելու իրավունք ունի, բայց ես ուզում եմ մի կարևոր հայտարարություն անել։ Նախ ուզում եմ պահանջել բոլոր պետական մարմիններից ու հատկապես պետական մարմիններից, որ չփորձեն հանգած իրենց գործողությունները կամ իրենց աշխատանքը իրականացնել օգտագործելով այնպիսի մեթոդներ, որոնք ակնհայտ չարաշահում են ընդհանրապես լիազորությունը, և երեխաների իրավունքները հանգած երեխաների փորձեր ներքաշել դրա մեջ կամ այդ դիտանկյունից նայել։ Կոչ եմ անում քաղաքացիական հասարակության գործընկերներին իրենց իրավունքները իրականացնելիս այնպիսի միջոցներ չգործադրել, որոնք կարող են երեխաների կրթության իրավունքը ոտնահարել, որտեղ մենք նաև հիմա միջազգային փորձի մանրամասն ուսումնասիրություն ենք անում, կան միջազգային պահանջներ, որոնք այս առումով մտահոգող են համարում նման դեպքերը և զգայուն, որ կարող է դա օգտագործվել այդ տեսանկյունից կամ ազդեցություն ունենալ։ Սա էլ, եթե պատասխանեցի հարցին, պատասխանեցի, իրավապաշտպանները պնդում են, որ այդ հայց ներկայացնելը և կազմակերպությունը դրա համար այսպես փոխհատուցում պահանջելը խոսքի ազատության դեմ կայլ է, արդյոք համամիտ կան նման։ Ես բայց հետևյալը պետք է ասեմ, քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հայտարարությունի ծանոթ եմ, համաձայն եմ, որ այստեղ որոշակի խնդիրներ կան, որտեղ մասնավորապես այդքան շատ հայց ներկայացնելը նույն գումարի չափով եւ այլն եւ այլն կարող է ընկալման տեսակունից նաեւ խնդիր առաջացնել, բայց նաեւ դարձյալ ուզում եմ նշել, որ ես այստեղ աջակցում եմ քաղաքացիական հասարակությանը։ Ես ասում եմ, աջակցում եմ քաղաքացիական հասարակությանը իր գործողություններում, բայց իմ քաղաքավիճակի խիստ ծավալները պահպանելով, եւ որովհետեւ իրավում եթե հայց ներկայացրեց, օրինակ դպրոցի տնօրենը, որովհետեւ իրանք էլ, եթե ես ուսումնասիրեմ մյուս կողմերն այն պատվի արժանապատվության հարց են բարձրացնում, հատկապես հետո երբ իրադարձությունները զարգացան այդ ամոթի երբ եւ այլն եւ այլն, ես դրա հետ եմ կապում նաեւ հրապարակային հայտարարությունը ցույց են տալիս, դա ամբողջ սուբյեկտիվ իրավունքն է, ինքը որոշել է, ասել ենթադրում, բայց ես խիստ անդրադառնալի եմ համարում, եթե հանկարծ այստեղ որևէ նկատվի նշուր կազմակերպվածության կամ չգիտեմ ինչի եւ այլն, այն դա անդրադառնալի է, եւ այդ առումով այո, խիստ մենք հետեւելու ենք գործընթացին, հանկարծ եթե նման այսպես օրինակ քաղաքացիական հասարակության նկատմամբ հետապնդման ինչ-որ հատկանիշները նկատենք, խիստ հայտարարություններով անպայման ես հանդես եմ գալու կարելի է։ Civilnet-ը